Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանի քննարկում հաղորդաշարն է ուղի եթերում եւ այսօր Նոյան տապանի տաղավար են հրավիրել նյարդավիրաբույժ Մարինա Խաչատրյանին եւ իրավապան Էմիլ Մարկոսյանին։ Շնորհակալություն Նոյան տապանի հրավերը ընդունելու համար եւ այսօր մենք բանախոսների հետ քննարկելու ենք պապիլոմավիրուսի դեմ պատվաստումը կրկին բանավեճի թեմայ է։ Ինչու եւ ինչ կարծիքներ ունեք այս կապակցությամբ, հիմնավորումներ որոնք կներկայացնեք, ինչ անել եւ որն է ելքը այս իրավիճակից դուրս գալու համար։ Մարինա, առաջինը խոսքը ձեզ, ինչու եք դեմ այս պատվաստմանը, մի քանի անգամ հանդես եք եկել ասուլիստներով, պայքարում եք մոտավորապես 1 տարուց ավելի, ես ասեմ, որ նրան տապանն էր սկսել այս շարժումը 1 տարի առաջ եւ բավականին ասուլիստների միջոցով կարողացանք կանխել որոշակի քանակի աղջիկների պատվաստման այդ գործընթացը, բայց հիմա կարծես թե վտանգավոր շրջան է սկսվել, ինչու։ Այսինքն, երբ որ 2017 թվականի դեկտեմբերին սկսեցին պատվաստումներն իրականացնել, այն ժամանակ գիրառում էին, նպատակ էին դրել ներարկել 13 տարեկան աղջիկներին։ Տարիքային առումով կարծես թե ամեն ինչ նորմալ է, եւ այն ժամանակ մենք եւ ես եւ այլ անձինք բավականին մեծ աշխատանք կատարեցին, այդ թվում նաեւ ձեր լրատվամիջոցը, ներկայացնելու համար, թե իրականում ինչ է իրենց ներկայացնում Gardasil 4 պատվաստանյութը, ինչ խնդիրներ կարող է առաջացնել, որ երկրներում է այն կիրառվել, ինչ վտանգներ է առաջացրել, ընդհուպ մինչեւ որ Gardasil 4 պատվաստանյութը արտադրող մերկ ընկերությանն են դատի տվել, տարբեր երկրներ շահել են, այսպիսին էր մոտեցում այն ժամանակ։ Մինչդեռ իշխանապողությունից հետո 2019 թվականի հունվարի 29-ին այսօրվա նախարար Արսեն Թորոսյանի կողմից մի հրաման արձակվեց, ըստ որի բարձացվեց տարիքային շեմը, այսինքն դարձվեց 14-ից 45 տարեկան, եւ բոլոր այդ անձինք այդպես նպատակա ուղված պետք է ստանային Gardasil 4 մեծ աշխատանքեր կատարվում տարբեր անձանց կողմից, ովքեր սատարում են առողջապահության նախարարությանը, մասնակցում են նրա աշխատանքներին, աշխատում են նախարարությունում, եւ անգամ նրանք նկարում էին պատվաստվողներին, տեղադրում էին համացանցում եւ այսպես կատարում էին գովաստ։ Գիտեք, մի քիչ ես չեմ հավատում, որ բժիշկները իրենց երեխաներին թորնիկներին տարել են եւ այդ պատվաստումը ստացել են, ինչու։ Ամեն դեպքում այսպիսի տվյալների տիրապետելով, լինելով գիտակից եւ բանական մարդ, դու հասկանում ես, որ չի կարելի քո երեխային, քո հարազատին այդ ռիսկին տանել, հա, որովհետեւ իրական Gardasil 4 պատվաստանյութը հետազոտված չի, ուսումնասիրված չէ, լիարժեք։ Իսկ այդ դեպքում ինչի է բերվել Հայաստան։ Այդ հարցը պետք է տալ իհարկե եւ առողջապահության նախարարին եւ պատվաստումների ծրագրերով զբաղվող բոլոր անձանց, բոլոր պատասխանատուներին, վտանգ է եւ հետեւանքները լինելու են։ Այո, իրենք պնդում են, որ անվտանգ է, բայց եկեք անդրադառնանք հենց Gardasil 4 պատվաստանյութի ներդիր թերթիկին, որտեղ հստակ գրված է. Gardasil հայտնի չէ Gardasil-ի գենոտոքսիկ ազդեցությունը, այսինքն ինչ ազդեցություն է նա թողնելու մեր գեների վրա, եւ հայտնի չէ արդյոք նա առաջացնում է ուռուց, կուռուցկացին ազդեցությունը։ Ինչու հայտնի չէ, որովհետեւ ուռուցքներն առաջանում են նվազագույնը 20 տարվա ընթացքում վարակից, ընդ որում ոչ բոլոր մարդկանց մոտ են առաջանում։ Հենց առողջապահության նախարարության կողմից տրված թվերը 0.015-ից 0.018%, հա։ Եկեք, երբ որ հաշվարկ կատարենք, կտեսնենք, որ այո, դա տարեկան մոտավորապես 120 հոգի է, այդ թվերն են նաև նախարարությունը ներկայացնում։ Եվ խնդիրը այլ է, ոչ թե մենք պետք է պատվաստումներից սկսենք, ինչպես որ իրենք են անում, այլ խնդիրը նրանում է, որ չկատարվել սքրինինգային ծրագիր։ Այսինքն, բոլոր կանանց, ինչպես որ հիմա Gardasil ներարկելու համար զանգահարում են, ընկնում են մարդկանց հետևից, ասում են պետք է գաք, նույնիսկ սպառնում են, տարբեր ինչ-որ իրավական ակտեր են սպառնում, որ կբերեն և կներդնեն մեր օրենքների մեջ, հիմա այդ նույն հետևողականությամբ բոլոր կանանց պետք է հրավիրեին սքրինինգային ծրագրեր իրականացնել։ Այսինքն, անվճար հետազոտության հնարավորություն տային։ Հիմա հարցնում եմ, որ 2004 թվականին կառավարության կողմից, վարչապետի կողմից ստորագրվել էր մի որոշում, ըստ որի կրծքագեղձ եւ արգանդի պարանոցի քաղցկեղի կանխման եւ քանակը նվազեցնելու համար պետք է կատարվեին այդ սքրինինգային հետազոտություններ, եւ բավականին մեծ գումարներ պետական բյուջեից դուրս են գրվել այդ ուղղությամբ։ Վերջերս տեղի ունեցավ ազգային ժողովում քննարկում, որի ժամանակ հենց առողջապահության նախարարության աշխատակիցները ստիպված էին
ասել, որ մինչև 2015 թվական, 2004-ից 2015 թվական նրանք չեն իրականացրել PAP test, որովհետև չեն ունեցել այդ հնարավորությունը, եւ անգամ հանձնաժողովի նախագահ լինելով բժիշկ զարմացավ, որ հեմատոքսիլի նեոզինով ներկումը նրանք անվանում են PAP test։ Նրանք խոստովանեցին, որ չեն իրականացրել այդ հետազոտությունը, սքրինինգը, եւ դա է եղել պատճառ, որ արգանդի պարանոցի քաղցկեղի դեպքերը տարեց տարի ավելացել են։ Եվ պետք է իհարկե որոշ մարդիկ դա չանելու համար այդ սքրինինգը չիրականացնեն, միանշանակ պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Հիմա փոխանակ դնեն, թող բոլորը անկեղծ լինեն, թեկուզ իրենք իրենց հետ, որ մի կնոջն են ցանգահարել եւ հրավիրել սքրինինգային հետազոտության։ Այսինքն դուք կողմնակից եք այդ պատվաստումը անելու փոխարեն, անցկացնեն ամբողջ մեր ամբողջ աշխարհում է այդպես արվում։ Այո, հենց նախարարության տվյալները ես ձեզ ներկայացնեմ։ Հայաստանի Հանրապետությունում 10.2% կանանց է կատարվել սքրինինգային հետազոտություն։ Մենք ինչպես ենք ցանկանում քաղցկեղը կանխել։ Իսկ անդրադառնա մի փոքր ձեր բերած մյուս հարցին, որ ինչն է նպատակը, ինչու են բերել եւ անում են Հայաստանում այս Gardasil-ը, որովհետև շահել են գրանտ։ Գանը Սահակյանի անունով շահել են գրանտ $294,000։ Երբ որ նույն ազգային ժողովի լսումների ժամանակ մենք այդ մասին բարձրաձայնեցինք, սկզբում առողջապահության նախարարության կողմը հերքեց, այնուհետև փաստաթուղթը ինձ մոտ էր, եւ երբ որ ես փաստաթուղթը հիմնական edge-ը կարդացի, ստիպված էր Գանե Սահակյանը ասել, որ այո, այդպիսի գրանտ, այդպիսի դրամաշնոր եղել է։ Այնուհետև իմ հարցին, թե որքան գումար է ամեն դեպքում ստացել առողջապահության նախարարությունը, Գարանե Սահակյանը ասաց, որ ստացել է $203,000 եւ $91,000-ը պետական բյուջեից է դուրս բերվել։ Նպատակը 15,000 երեխայի, 13 տարեկան երեխայի այդ պատվաստումը կատարելն է։ Բայց փաստորեն իրենք տեսնելով, որ ոչինչ չի ստացվում, չեն կարողանում պարտադրել եւ ամեն դեպքում մեր ազգի դիտակից կամավոր թե իհարկե ցանկացած պատվաստում պետք է լինի կամավոր։ Հիմա պատկերացրեք, որ պացիենտը գալիս է կամ դաբեր վնասվածքներով, ուռուցքով, ուռուցքի վերջին ստադիայում գալիս է, դու նրան առաջարկում ես ինչ-որ բուժում կամ վիրահատություն եւ առանց իր համաձայնության դու վերցնես իրեն տանես վիրահատության։ Չի լինում, չէ՞, այդպիսի բան։ Միանշանակ անհրաժեշտ է պացիենտի համաձայնությունը, եթե նա գիտակցություն ունի նրա հարազատների կամ խնամակալի համաձայնությունը, երբևէ որևէ բժիշկ իրավունք չունի առանց որևէ մեկի համաձայնության։ Եթե մարդը միայնակ է, անգիտակից է, նա չի կարող որևէ կամ որևէ մեկը չի կարող համաձայնություն տալ, հրավիրվում է բժիշկների կոնսիլիում։ Այսինքն կան մեխանիզմներ։ Իմ անույն օրգանների փոխպատվաստման ծրագիրը, նույն այս պատվաստումների ծրագիրը պետք է անպայման համաձայնություն լինի քաղաքացու։ Մայնա, իսկ փաստորեն դուք 1 տարի է խոսում եք, երկրորդ կողմը երբևից է փորձել է ձեզ հետ նստել քննարկման, որտեվ դուք պատահական մարդ եք, մասնագիտության բժիշկ եք, ձեր կողքին լինեն կան նաև եւս բժիշկներ, երկու կողմերի բժիշկների կարծիքները քննարկել, լսել, ձեզ լուրջ չեն վերաբերվում, թե ի՞նչն է խնդիրը, որ դուք միասին չեք կարողանում երկրորդ կողմի հետ նստել քննարկման։ Մենք բազմիցս առաջարկ ենք արել, որ եւ ասել ենք, որ պատրաստ ենք քննարկումների, պատրաստ ենք մասնագիտական բանավեճի, սակայն մյուս կողմը մշտապես մասնագիտական, այսինքն որ մասնագետները պետք է մասնակցեն այդ բանավեճին։ Գիտեք, բժիշկները պարզապես բժիշկ։ Այո, բժիշկները պետք է մասնակցեն, կարող են էպիդեմիոլոգները մասնակցել, ովքեր նույնպես բժշկական համալսարան են ավարտում, որովհետև սա ընդհանուր խնդիր է, որի մասին իհարկե դեյակ են բժիշկները։ Դրանք լինեն ուռուցքաբաներ, գինեկոլոգներ, դրանք այդպես պարտադիր չէ, որ նրանք զուտ լինեն քննարկման։ Իմ գնահատմամբ ոչ, սակայն եթե այդպես են ցանկանում իրենք, ապա մենք նույնպես կարող ենք, հա, պահանջել։ Այո, մենք ունենք կոնկրետ մասնագետներ եւ գինեկոլոգներ եւ ուրոլոգներ, ովքեր որ շփվում են եւ պատասխանատու են այս խնդրի համար, ապա հակառակ կողմից նույնպես պետք է լինեն գինեկոլոգներ եւ ուրոլոգներ։ Մենք խնդիր դրանում չենք տեսնում, կամ ուռուցքաբաններ, հա, մենք խնդիր չենք տեսնում։ Այստեղ մի փոքրիկ այլ է, տեսեք, օրինակ ես լինելով նեյրովիրաբույժ, ես վիրահատում եմ գլխուղեղի ուռուցքներ։ Հիմա ես ուռուցքաբան եմ,
Այո, իհարկե, նաև ուռուցքաբան եմ, գլխուղեղի ուռուցքների մասնագետ եմ, հա, եւ վիրահատական բուժման եւ գուցե նաեւ ճառագայթման եմ ուղարկում տվյալ պացիենտներին։ Այսինքն, ընդհանուր առմամբ բժիշկները իրենք այս ոլորտի պատասխանատուներն են։ Եթե առողջապահության կազմակերպիչները երբևէ մարդիկ, ովքեր երբևէ չեն շփվել պացիենտների հետ, երբևէ չեն նստել հիվանդների մաճակալ կողքին, երբևէ չեն շփվել եւ բուժման պրոցեսի հետ եւ ախտորոշման պրոցեսի հետ, իրենց իրավունք են վերապահում նման որոշումներ կայացնելու, ապա բժիշկները առավել եւս պետք է այդ իրավունք ունենան։ Ինչ վերաբերում է լուրջ չընդունելուն, այդ հարցը իրենց պետք է տալ, բայց նրանք բազմից հայտարարել են, որ չեն պատրաստվում այլ մասնագետների հետ նստել որևէ քննարկումներ, եւ երբ որ տեղի ունեցավ ազգային ժողովի տեղի ունեցան այդ լսումները, իսկ ովքեր էին լսողները, ազգային ժողովի առողջապահության եւ սոցիալական հարցերի հանձնաժողովներ այդ լսումները կազմակերպել, իհարկե մեր դուք եք առաջարկել այնտեղ գնալ լսումներ, թե իրենք էին հրավիրել։ Լսումների դիմում ներկայացրել էր բժիշկների կոալիցիայի նախագահ Գևոր Գրիգորյանը, եւ լսումները շնորհակալ ենք, որ ազգային ժողովը այդ լսումները, այո, չմերժեց, եւ այստեղ նույնպես նրանք ասացին, որ մենք չենք ցանկանում քննարկել։ Հարգելներս, որտեղ մնա ձեր ժողովրդավարությունը, որտեղ մնա ձեր պրոֆեսիոնալիզմը։ Իդեպ նշեմ, որ այդ քննարկումների ժամանակ հաճախ ցանկանում էին խնդիրը տանել քաղաքական դաշտ, քաղաքականացնել, սակայն Փառք Աստծո, կապել նախորդ իշխանությունների հետ։ Գիտեք, նախորդներն էլ խնդիր, այո, նախորդներն են մեղավոր։ Այո, միանշանակ։ Ես ինքս անձամբ իմ գնահատականը տվյալ պարագայում, քաղաքականացման պարագայում, եթե նախորդ իշխանություններ, ապա ներկայիս իշխանությունները պետք է երկու ձեռքով կողմ լիներ, որպեսզի այս նախագիծը կյանքի չկոչվեր, տապալվեր եւ կյանքի չկոչվեր։ Ցավոք սրտի մենք ունենք արդեն մի քանի տարբեր նախագծեր, ծխելու դեմ պայքար եւ այլն, որը գալիս են նախորդ իշխանություններից եւ ներկայիս իշխանությունները ավարտին են հասցնում։ Քիչ առաջ մի հատ շատ լավ հիշեցում կատարեցիք, ինչ վերաբերվում էր այն ժամանակ, երբ դեր այդ պատվաստանյութի թեման նոր-նոր կյանքի էր կոչվում, իրենք իրենց երեխաներին պատվաստման պրոցեսին ուզում են անպայման շեշտել, կարևոր հանգամանք հենց ձեր տաղավարից, Նոյան Տապանի տաղավարից, նաև բաց նամակով, բազմաթիվ անգամ տարբեր լրատվամիջոցներով դիմել է առողջապահության նախարարությունը, որ ընդամենը մեկ պահանջ, խնդրանքով, հորդորով, որպեսզի եթե անում եք դա եւ դա իրականում ոչ մի շոու չէ, խնդրում եմ ուղղակի եկեք այդ պատվաստանյութի սրվակները հարության աչքի առաջ տեսանելի բաց թափանցիկ եղանակով եւ պատահականության սկզբունքով պահեստից տարբեր արխերից վերցնենք, ստացել եմ մերժումներ։ Այդքանից հետո ես որպես իրավաբան, որպես ծնող միանշանակ ունեմ եւ բարոյական, եւ իրավական, եւ այլ բազմաթիվ հիմքեր տվյալ պատվաստանյութի հանդեպ օշտված լինել կասկածանքով եւ անվստահությամբ, նույնն էլ նախարարության որդեգրած ծրագրի նկատմամբ։ Մարինա, փաստորեն դուք ահազանգում եք, ինչքան ժամանակ է մնացել ծրագրի ավարտին, եւ ունեք ժամանակ արդյոք կասեցնելու կամ կանգնեցնելու ըստ ձեզ այդ։ Տեսեք, Gardasil 4 պատվաստանյութը Հայաստան ստացել է երկու խմբականակով։ Ընդ որում մեզ տեղեկացրել էին միայն առաջի խմբականակի մասին, բայց UNICEF-ի կայքում կա եւ 2017 եւ 2018 թվականներին ստացած խմբականակները իրենց թվերով։ 2017-ին մենք ստացել ենք 34700 սրվակ, իսկ 2018-ին ստացել ենք 31500 սրվակ։ Փաստորեն 66200 սրվակ Gardasil 4 կա այսօր կար պահոցներում։ Ընդ որում առաջին խմբականակի ժամկետը ավարտվում է 2019 թվականի հոկտեմբերին, երկրորդ խմբականակին 2020 թվականի ապրիլին է ավարտվում։ Իրենք ստիպված են մինչև հոկտեմբեր այս 34700 սրվակը սպառել։ Իսկ քանի սրվակն է սպառված ըստ ձեր հաշվարկների։ Ուրեմն, ըստ իրենց վերջին պատասխան, որ ես ստացել եմ, 6000 սրվակ էր մոտավորապես, բայց վերջերս Արսեն Թորոսյանը հայտարարեց, որ շուրջ 8000 հոգի ստացել է պատվաստում։ Ինչու է իրենց համար կարևոր, որպեսզի իրենք մինչև հոկտեմբեր սպառեն, որտեղ այն մարդիկ, ովքեր ստացան, նրանք պետք է երկրորդ եւ երրորդ դեղաչափեր ստանան։ Այսինքն հաջորդ խմբականակ հեշտ է լինելու սպառել։ Այսինքն այս առաջին արդեն ովքեր որ պատվաստվել են, նրանք պետք է գնան այդ երկրորդի հետևից։ Այո, հիմա մարդիկ կարող են գնալ, կարող են 3 փունով։ Այո, նայած իհարկե տարիքի, մարդիկ կարող են գնալ, կարող են չգնալ, բայց այստեղ հարց է առաջանում, ինչու, որն է իմաստը։ Մենք ցանկացած մի բան որ անում ենք, հատկապես բժիշկները, հա, առաջին հերթին իրենք չպետք է վնասեն։
Եթե դու ունես բազմաթիվ տվյալներ, եթե դու ունես ընդդիմախոսներ, ովքեր քեզ ներկայացնում են այդ տվյալները, որ Gardasil 4-ը լիարժեք ուսումնասիրված չէ, դու ինչ ռիսկով ես ամբողջ ազգիդ տանում այդ պրոցեսի մեջ։ Ամբողջ աշխարհում մեծ աղմուկ բարձրացրած նամանավան թեմա, ինձ թվում է առողջապահության նախարարը կարող էր ավելի մի քիչ ավելի աչալուրջ, ավելի ժողովրդավարական մոտեցում ցուցաբերել եւ լսել բոլոր կողմերին, փորձել հասկանալ։ Այսինքն պետք է քննարկում լիներ, որից հետո որոշում են հասնել։ Բայց իրենք ժամանակ չունեն։ Միանշանակ քննարկում, ես անգամ հիշում եմ, մի անգամ կրկին ձևական քննարկում փորձեցին կազմակերպել, իրենց անցանկալի լրատվամիջոցներին անգամ թույլ չտվեցին մասնակցել։ Այդ աղմուկը ես լավ հիշում եմ, ինչ մեծ աղմուկ բարձրացավ, դժգոհություններ եւ այլն։ Խնդիրը գիտեք ինչ ունա կայանում։ Այստեղ հարցը ես որ բժիշկ չեմ, բայց որպես իրավաբան կամ նաև որպես ծնող, ես ունեմ մի երևույթ, որը որ իրոք ամբողջ աշխարհում քննարկվում է, պետություններ կան, որտեղ արգելված է տվյալ պատվաստանը, ես խնդրում եմ ընդամենը զուտ պետության կողմից իմ հանդեպ հարգալից վերաբերմունք եւ ինձ կարողանան բացատրել ինչի համար եւ ինչու, որովհետեւ ես ունեմ իմ աչքի առաջ բազմաթիվ օրինակներ, որտեղ այդ տվյալ պետություններում դա աղմուկա բարձրացել եւ ողբերգական հետևանքների մասին են խոսում։ Ես ուզում եմ ձեռք սպայել իմ երեխային։ Ինձ թվում է այստեղ արդեն առողջապահության նախարարությունը այս օրվա դրությամբ ինքը կրել է հոգեբանական պարտություն զուտ միայն նրա համար, որովհետև չի կարողացել իրավաբանորեն, նաև բժշկական տեխնոլոգիան տեսակետներով հիմնավորել դրա պիտանելությունը եւ անհրաժեշտությունը։ Դրա համար էլ այսօր շատ լրատվամիջոցներով կարդում ես առողջապահության մասնակիցների որոշ կարծիքներ, որ իբր կա մի խումբ զանգված, որոնք որ դժգոհում են, նրանք դեմ են կամ այլ կերպ ասեմ, այլ եղանակով ասեմ, ոչ թե դեմ են, այլ ուղղորդվում են կամ ինչ, նոր կարելի օգտվելով առիթ ուզում եմ ուղղել խոսքս իրենց, որ մենք ընդամենը ուղղորդվում ենք մեր երեխաների եւ նաեւ մեր առողջության, մեր գեների հետագա զարգացումով։ Եթե դուք ի վիճակի չեք դա մեզ մատուցել, մաչելի եղանակով հասանելի դարձնել, ապա նշանակում են մենք ճիշտ ենք, մենք ենք արդարացի եւ մենք հաղթել ենք։ Եթե նույն տապանը փորձի կազմակերպել քննարկում եւ երկրորդ կողմին հրավիրել, դու պատրաստ եք այդ քննարկմանը մասնակցելու ձեր թիմով։ Ես անձամբ ես թեր հավատորեն եմ մտնում, որ այնտեղ համարձակություն կունենան գան մասնակցեն։ Մեծ սիրով, նայev ասում եմ, տարիներ շարունակ անգամ կրկին նույն տապան ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս թեմայի շուրջ իսկապես տարիներ շարունակ դուք եղել եք երեխաների ժողովրդի կողքին, մարդկանց մտավախությունների կողքին։ Եղել են դեպքեր, բազմաթիվ անգամ հրավիրել ենք, բազմաթիվ հարցերով, խնդրանքներով, հորդորներով, կոչերով, բայց մերժում ենք ստացել տարբեր անհիմն պատճառներով, որոնք ավելի ու ավելի են մեզ համոզում մեր իրավացիության մեջ։ Իսկ եղել են ծնողներ, որ ձեզ դիմել են։ Եղել են, ասենք, ծնողներ, որոնց փորձել են գայթակղել կամ այլ տարբերակով։ Եղել են մի դեպք, ես նաև օգտվելով առիթից կուզեմ նշեմ, որ եղել են դեպքեր, որ դպրոցում ծնողին կանչել են, խնդրել են ստորագրել, ընդհանրապես սպիտակ մաքուր թղթի տակ եւ այնուհետեւ ծնողը վերադառնալով տուն, փորձել հարևանների հետ զրուցելով, հասկացել է, որ այդտեղ ինչ-որ մի բան այն չէ։ Հենց Gardasil-ի նոր ծաղկում շեմիներ եւ թեման քննարկվում էր եւ բողոքություններ կային։ Բազմաթիվ մարդկանց հորդորով տվյալ ծնողը գնացել էր դպրոց, որպեսզի պահանջեր այդ թուղթը, տեսներ ինչի տակ է ստորագրել եւ ինչ են ավելացրել դպրոցի աշխատակիցները։ Վերցնելով տնորենի մոտից տվյալ թուղթը, այնտեղ արկա է եղել հենց նույն մեր մտավախությունները, որ ծնողը տալիս է իր գրավոր համաձայնությունը, որպեսզի իր երեխային պատվաստեն։ Սակայն Փարկաստու այդ երևույթից հետո, երբ արդեն ժողովությունը բարձրացավ, այդ դպրոցում ոչ մի պատվաստանյութ եւ սպիտակ թղթերի ստորագրությունները դադարեցվեցին։ Մարինա, իսկ ինչ կարող են անել, ասենք, իրավապահ մարմինները այս կապակցությամբ։ Տեսեք, ես եւ իմ համախոհներն դիմել ենք իրավապահ մարմիներին, դիմել ենք ազգային անվտանգության ծառայություն, դա բավական շուտ էր, մարտի 22-ն էր, եւ ցավոք սրտի ազգային անվտանգության ծառայությունը հետո էլ էլի տարբեր փաստեր, հա, մենք ներկայացրեցինք, ոչ մի քայլ չարեց, որպեսզի կանխի այս ազգադավ ծրագիրը։
Նրանք պարզապես դեռ ժամկետներն էլ անցան, պատասխան ուղարկեցին, որը որևէ բան չէր ասում։ Այսինքն, իրենք իրենց պարտավորությունները չարեցին եւ այդ պատճառով ես դիմեցի դատարան եւ ազգային անվտանգության ծառայության դեմ հայց ներկայացրեցի։ Ես իհարկե հասկանում եմ, որ սա պարոն Վանեցյանի գործառույթը չէ եւ հասկանում եմ, որ նա չի կարող բոլոր ոլորտները հսկել։ Այո, բայց ես ուզում եմ, որ նա իմանա, որ իր ազգային անվտանգության ծառայության որոշակի աշխատակիցներ, թե ասենք պաշտոնական դիրքը ճիշտ չեն կիրառել, թե ասենք ինչ որ ծուլություն են արել, բայց պատշաճ վերաբերմունք չեն ցուցաբերել իմ ներկայացրած հանցագործության մասին հաղորդման նկատմամբ։ Այնուհետև ես դիմել եմ նաև ոստիկանություն, դատախազություն, հատուկ քնչական ծառայություն, մարդու իրավունքների պաշտպանին, որոշակի արձագանքներ կան եւ կատարվում են աշխատանքներ։ Միևնույն ժամանակ ազգային ժողովում տեղի ունեցած լսումների արդյունքներին ենք մենք սպասում, եւ ես հույս ունեմ, որ որոշակի արդյունք մենք կունենանք։ Խնդիրն այստեղ նրանում է, որ ըստ Գարդասիլ 4 պատվաստանյութի ներդիր թերթիկի, ըստ ամերիկյան FDA-ի, ըստ ամերիկյան CDC-ի, Գարդասիլ 4-ը ցուցված է ինից 26 տարեկան անձանց։ Եվրոպական CDC-ն տալիս է 9+, դա նշանակում է, որ 9-ից ներքև հետազոտություններ չունեն։ Ես նաև Gardasil 4-ի ներդրյալ թերթիկում կարդացել եմ, որ 65-ից ավել նույնպես հետազոտություններ չունեն, բայց հենց այս փաստն են նրանք օգտագործում արդարացնելու համար Արսեն Թորոսյանի կոմից ստորագրած հրամանը, որ 9-ից 45 տարեկան, բայց Եվրոպական բոլոր երկրներում Gardasil 4-ի կիրառման անուսակը ուսումնասիրելից մենք ինչ ենք տեսնում, եւ դա ես նաեւ ներկայացրել եմ իրենց, որ ընդհանուր արմամբ դա իրականացվում է մինչև 26 տարեկան։ Իսկ 26 տարեկանից բարձր տարիքի անձանց մոտ երկրներ կան նույնիսկ մինչև կյանքի վերջ, այդպես սահմանափակում չկա։ Կատարում է սեռական փոքրամասնություններին, հոմոսեքսուալներին, տրանսգենդերներին, այդ խմբի մարդկանց է կատարվում այդ պատվաստանյութը։ Եվ դրա համար եմ ես ասում, այս պատվաստանյութը եւ մնացած բոլոր պատվաստանյութերը պետք է կատարվեն կամովի։ Եթե մարդ համարում է, որ այո, ինքը գտնվում է ռիսկային խմբի մեջ, չգիտեմ, զբաղվում է մարմնավաճառությամբ կամ չգիտեմ այլ ինչով, այո, ունի այդ ռիսկը վարակվելու, ապա նա թող գնա ստանա, որևէ մեկը նրա վրա ճնշում գործարան։ Եթե դա կամավոր, դուք այսքան չեք անհանգստանա։ Իհարկե ոչ, բայց տեսեք, այստեղ խնդիրն այլ է։ Հիմա հրաման է տվել։ Եթե կամավոր կարող են եւ չիմանալով, պարզապես մեկը մյուսի խորուրդ տալով։ Մեր երկրում այո, բայց այստեղ նաև մարդկանց կրթելու խնդիրը կա։ Մարդիկ պետք է այնինչ որ մենք ենք ասում, այնինչ որ ասում են նախարարությունը, ամբողջ ինֆորմացիան պետք է ներկայացվի քաղաքացիներին։ Հիմա Առողջապահության նախարարը հաջորդ հրամանն է արձակել, ինչը վերաբերում է պոլիոմիելիտի կրկնակի պատվաստումներին, որը կատարվում է 1.5 տարեկանից մինչև 5 տարեկան երեխաներին։ Ինչ շատ-շատ են գրում հարցնում։ Մեր ինչին է պետք պոլիոմիելիտի կրկնակի պատվաստումը։ Այդ նույն հարցը ես տալիս եմ նաև նախարարին։ Եթե դուք կատարել եք ըստ օրացույցի պոլիոմիելիտի պատվաստումներ, դուք արդյոք վստահ չեք ձեր կատարած պատվաստանյութի որակի վրա, որ դուք կրկնակի պատվաստում եք անում։ Եվ այս հարցի ուսումնասիրման ընթացքում ես հայտնաբերեցի հաջորդ փաստաթուղթը, որ ըստ որի Հայաստանը այս տարի ստացել է պոլիոմիելիտի պատվաստանյութ, այդ կաթիլները կրկին ԳԱՎ-ի հիմնադրամից, եւ կրկին այս տարվա հոկտեմբերին, հոկտեմբեր ամսին ավարտվում է պատվաստանյութի ժամկետը։ Նույն ամսին ինչ որ Gardasil-ին է ավարտվում։ Եվ ելի ես այստեղ տեսնում եմ միտում, որ անհրաժեշտ է, որպեսզի սպառեն պարզապես։ Իհարկե ուսումնասիրությունները ոչ միայն իմ կողմից, այլ նաև բավական մեծ խմբի կողմից շարունակվում են, եւ ես չեմ բացառում, որ այստեղ նույնպես կարող է լինել դրամաշնորային ծրագիր։ Այստեղ խնդրի հաջորդ կողմն է գալիս։ Տեսեք, մենք ունենք պատվաստումների ազգային ծրագիր։ Եվ ես հայտարարում եմ, որ այո, պատվաստումներն իրենք շատ կարևոր են եւ պատվաստումները կյանքեր են փրկում։ Առողջապահության նախարարությունը, նրանց կողմնակիցները, նրանցից գումարներ ստացող մարդիկ բարբերաբար հայտարարում են, որ այն մարդիկ, ովքեր դեմ են խոսում Gardasil-ի ապորինի կիրառմանը, նրանք հակապատվաստումային թիմ են, անտիվաքսեր են։ Ես ամենայն լրջությամբ, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ չկա նման բան, դա կրկին հերթական մանիպուլյացիան է, որն օգտագործում են ներկայիս իշխանավորները, եւ պատվաստումները կյանքեր են փրկում։ Եվ պատվաստվելուց առաջ ես հորդորում եմ մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք պահանջեն, որպեսզի իրենց երեխան լիարժեք հետազոտվի։ Ես ներկայացրել եի 9 դեպք,
որտեղ երեխաները մահացել էին, երեխաները էին մահացել պատվաստումից 3-5 օրվա ընթացքում։ Ոչ մի դեպք նախարարության կողմից չի ճանաչվել որպես հետ պատվաստումային մահ։ Եվ այդ երեխաների մահվան պատճառներն ուսումնասիրելիս հայտնաբերում է սրտամկանի բորբոքում, երիկամի բորբոքում, այնտեղ տարբեր օրգանների բորբոքումներ։ Այսինքն հետազոտություն անցնեի, երեխաները այդ պատվաստումը չէին ստանա եւ ես կարծում եմ այո, հետազոտության դեպքում, եթե նախնական հետազոտության արդյունքում պարզ դառնա, որ երեխան առողջ չունի ոչ մի հիվանդություն, արդեն հետևանքները պատվաստանյութի պարզ կլիներ ինչից։ Այսինքն հետազոտությունները շահավիտական նկատառումներով ինձ թվում է չեն անում։ Եվ իմ համար տարօրինակը ու զարմանալի է, ինչի համար առողջապահության նախարարությունը տենց քրտնաջան կերպով ուզում հասկացնել կյանքի կոչել մի պատվաստանյութ, որը անգամ ասում եմ մեր կընկերության պաշտոնական տվյալներով ինքը հնարավոր է եւ նաեւ չկանխարգելի։ Ընկերությունը չի երաշխավորում արդյունավետությունը, բացի դա Դարդասիլ 4-ի դեպքում, կոնկրետ տվյալ պատվաստանյութի դեպքում, այդ պատվաստանյութը նախատեսված այնպիսի վիրուսների համար, որը բազմաթիվ գիտական, բազմաթիվ հեղինակավոր փորձագիտական կենտրոններում ապացուցել են, որը յուրաքանչյուր մարդու օրգանիզմ դիմադրողականությամբ պայքարում եւ հաղթահարում է այդ վիրուսները։ Այսինքն նա օշտված չի քաղցկեղը բուժելու կամ կանխարգելելու համար, ընդամենը որոշ մի քանի տեսակի վիրուսների դեմ իմունիտետ է, որը կրկնում եմ բազմաթիվ անգամ ապացուցված է նաև գիտական, այն որ չասեն սա կարծիքը, գիտական հոդվածները կան եւ փորձագիտական կենտրոնները, յուրաքանչյուր անձ ազնվորություն իր մեջ ունի այդ դիմադրողականության բակտերիաները, որոնք իզոլու են պայքարել եւ հաղթահարել այդ վիրուսներին։ Իս դուք հանդիպել եք ծնողների հետ, եղել են այդպիսի հանդիպումներ, գուցե ծնողներ կան, որ ձեզ կմեղադրեն, որ դուք ինչ որտեղ իրոք հակապատրաստում այն այդ քարոզն եք տանում։ Ինձ հաճախ են ասում, հնարավոր է ծնողը երեխային ուզեի տանի, բայց երեխան արդեն ինքը գիտակից լինի եւ չկա անհամաձայնության։ Ներողություն օգնք, միս տվյալ ծնողին հետաքրքրի չի ամբողջ աշխարհում ինչու համար արկել վարձ։ Այդ ծնողը երկու կողմ է լսում, լսում է առողջապահության նախարարություն, նախարարության աշխատակիցները եւ լսում է մի թիմի, որը որոշել է պայքարել, որպեսզի այդ պատվաստումը տեղի չունենա։ Հավատացեք, որ այս թիմը մի քանի անձանցից չի եւ բավականին արդեն մարդիկ գիտակցում են եւ լսելով տեղեկատվությունը հասկանում են, որ իրենց ինչ որտեղ ուզում են խաբել։ Ինձ բազմաթիվ են ծնողներ են զանգահարում եւ գիտեք, իրենք են ահազանգում։ Օրինակ ասում են, որ օգնում է համացանցը, գուցե համացանցը չլիներ, շատ է օգնում։ Տեսեք, զանգահարում են, ասում են, որ պոլիկլինիկայից զանգահարեցին, ասցին դուք պետք է գաք պատվաստանյութ ստանաք, որը որ դեմ է կանխելու է ձեր երեխայի մոտ ոսկրերի փտախտը։ Ասենք, ես չգիտեմ այդպիսի պատվաստանյութ, որ ոսկրերի փտախտ կանխելու է, հա, որ կանխելու է ձեր երեխայի մոտ սրտի արատի զարգացում։ Սրտի արատով ծնվում են կամ իհարկե կան ձեռքբերովի արատներ, բայց դա ինչ կապ ունի պատվաստանյութերի հետ։ Չկա այդպիսի պատվաստանյութ։ Ուրեմն նույնիսկ երեք հենց վերջին թարմ զանգը, որ ստացա, պոլիկլինիկայից ասել էին, պետք է գաք ստանաք, երիտասարդ կին է, 28 տարեկան, պետք է գաք ստանաք, եւ կինն ասել, ես հրաժարվում եմ։ Ասել, հրաժարվում ես, չես հրաժարվում, ես քեզ ամեն օր զանգահարելու եմ։ Հիմա այստեղ իմ երկրորդ կոչն է, այս կոչը արդեն բժշկներին, բուժաշխատողներին, սիրելի բուժաշխատողներ, ձեր ձեռքով այսօր փորձում են կատարել հանցագործություն։ Ձեր ձեռքով այսօր փորձում են կատարել հետազոտություն մեր ազգի վրա։ Ես ձեզ խնդրում եմ, ես ձեզ հորդորում եմ, մի մասնակցեք այս պրոցեսին։ Եթե քաղաքացին գալիս է, դիմում է ձեզ եւ խնդրում է, որպեսզի դուք իրեն ներարկեք, իհարկե պետք է նրան այդ ներարկումը կատարեք, միանշանակ դա իր իրավունքն է։ Բայց մի ընկեք քաղաքացիների հետևից, դուք այսպիսով ոտնատակ եք տալիս մեր սպիտակ խալաթը, մեր կոչումը, դրա համար մեր մասնագիտության նկատմամբ կա անվստահություն, դրա համար ինչ ասես խոսում են, մի արեք, ես ձեզ խնդրում եմ, վաղը մյուս օրը այս վիճակը այսպես չի մնալու, բոլորը ստիպված եք լինելու պատասխան տալ ես ամենի համար։ Ես չեմ ուզում, որ որևէ բուժաշխատող գրի իրավական պատասխանատվություն ներկայումս իր կատարած ոչ մտածված քայլերի համար։ Օգտվելով առիթից, ես էլ կցանկանայի իրավական տեսանկյունից կոչ անել մեր համակարգացիներին եւ հորդորել բոլորին չտրվել ոչ մի տեսակի սադրանքների կամ շանտաժների, զերսպահել, եթե ցանկություն ունեն, դա իրենց իրավունքն է, բայց այն մարդիկ, որոնք դեմ են
եւ բարոյա հոգեբանական ճնշումների ենթարկումը, խնդրում եմ անհապաղ դիմել իրավապահ մարմիններին, բոլոր պատկան մարմիններին, նաեւ բազմաթիվ իրավապաշտպան կազմակերպություններ կան, որ բոլոր անհատ նաեւ իրավաբաններ, որոնք զբաղվում են, այդ թվում նաեւ ինձ, թող դիմեն մեզ, այդպիսի ինֆորմացիաներ պետք են, որ հնարավորինս ամեն կերպ փորձեն կանխարգելել այդպիսի նման ճնշումները։ Կրկնում եմ, որ դա յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է՝ պատվաստել ինքն իրեն, իր երեխային, թե ոչ։ Խնդրում եմ լինել զգոն, աչալուրջ, եւ հրաժարվելու դեպքում ընդամենը կրկնում եմ, պետք չէ զլանալ, եւ կարելի է գնալ այո, նաեւ հրաժարական գրել գրավոր տեսքով, որ հրաժարվում ենք պատվաստումից։ Ավելի լավ է զերծ պահել այսպիսի բազմաթիվ կասկածելի երևույթներից, նոր բանախոսը մեր գործընկերը նաև նշեց, որ կան շատ հիմնավոր կասկածներ, կան, որոնք լսում ես, ընդամենը ապշում ես, եւ ուզում ես հասկանալ, մեր նախարարությունը այդքանը չգիտի, տեղյակ չի։ Դրա համար եթե անունը չլիներ Գարդասիլ 4, ենթադրեմ Գարդասիլ 8, ցանկացած վերնագրով պատվաստանյութ, եթե ունենար այսպիսի միջազգային հանրությունում աղմուկ բարձրացրած, կլիներ նաև մեր մոտ։ Հիմա տեսեք, Գարդասիլ 4-ն էլ, Գարդասիլ 9-ն էլ, իրենք լիարժեք ուսումնասիրված չեն։ Եթե մի բան լիարժեք ուսումնասիրված չէ, եթե դու չգիտես վաղը մյուս օրը, դու կունենաս արատներով ծնվող սերունդ, հա, կան այդպիսի պրեպարատներ, հասկանում եք, եւ առողջապահության նախարարությունը հաճախ դրանք օրինակ է բերում։ Եթե դու չգիտես վաղը մյուս օրը քո բնակչության մոտ այդ ոլորտի, այդ օրգան համակարգի ուռուցքները կհաճախանան, թե ոչ, դու ինչպես, ինչ ռիսկով եւ ինչ բարոյական արժեքներով ես գնում այդ պատվաստանյութը ներդրելուն։ Ես այստեղ ցանկանում եի ասել եւ այդ պահը չասեցի, ուրեմն ինչ վերաբերում է պատվաստումների ազգային օրացույցին, ապա քաղաքացիները տեսնելով այն բոլոր ապօրինությունները, որոնք կատարվում են Գարդասիլ 4 պատվաստանյութի շուրջ, որ մարտի գրանտ են ստանում եւ ցանկանում են փորձարկում անել, իրենք հրաժարվում են մնացած բոլոր պատվաստանյութերից։ Սա առողջապահության նախարարության հերթական ստոր եւ հանցավոր քայլն է։ Իրենք հասկանում են, որ սրա արդյունքում քաղաքացիների անվստահությունը ավելանալու է, բարձրանալու, նաև հայական կապ ունենա նաև մյուս օկտավետ, օկտավետ պատվաստանյութերին, որը իրոք ցավալի ու ողբերգական երևույթ է, եւ ինձ թվում է առողջապահության նախարարությունը ճիշտ կաներ սթաֆեր եւ մի փոքր ավելի աչալուրջ մտի կանալ հարցին, որտեվ գնալով իսկապես ես դա նկատել եմ, որ մնացած այլ պատվաստանյութերի հանդեպ էլ արդեն անվստահություն առաջանում մարդկանց մոտ, եւ դրա միակ մեղավորը, նորից եմ կրկնում, առողջապահության նախարարն են, եւ տվյալ պատվաստանյութը քարոզող անհասկանալի անձնավորությունները։ Իդեպ, ինչ վերաբերում է քարոզին, գովազդին, նշեմ, որ առողջապահական տեսչական մարմինը իմ դիմումի հիման վրա վարույթ էր հարուցել եւ վերջերս ստուգանեց մի անձի, ով զբաղվում էր Գարդասիլի գովազդով, որից հետո տեղի ունեցել առողջապահական խորհրդի նիստ։ Նիստին մասնակցում են բավականին լուրջ պաշտոններ զբաղեցնող մարդիկ, եւ արդարադատության նախարարությունից, եւ ֆինանսների էկոնոմիկայի նախարարությունից, եւ նույնիսկ ամերիկյան համասարանից, առողջապահության նախարարությունից, տեսչական մամնից, հա, եւ նիստի ընթացքում նախարար Արսեն Թորոսյանը ըստ լրատվամիջոցներում առկա հրապարակման, հա, բացատրություն է պահանջել տեսչական մամնի ղեկավարից, թե ինչու է իր նախկին խորհրդականին տեսչական մամինը տուգանել։ Տեսչական մամնի ղեկավարը ասել է, որ եղել է քաղաքացու ահազանգ դիմում եւ հնչել է, ներողություն եմ խնդրում իհարկե հետեւյալ արտահայտության համար, բայց ըստ այդ հրապարակման Թորոսյանը ասել է, որ պասլատ անե իր այդ քաղաքացուն։ Սա, գիտեք, շատ տիպիկ է, սա վերաբերմունքն է մեր հանրության նկատմամբ։ Այսինքն, եթե քո թիմակիցը օրենք է խախտում, ուրեմն դրա վրա կարելի աչք փակել։ Բայց ինչքան որ մենք գիտենք, մեր վարչապետը դեմ է նման մոտեցումներին, ես այսպես որ պետք է, ես այս հարցով իհարկե դիմելու եմ Բարձրաստիճան։ Ես ուզում եի դա հարցնել։ Այո, պաշտոնատար անձ։ Դիկին Աննային մտածել եք այդ մասին, որ կարելի է նաև Աննա Հակոբյանին դիմել։ Իդեպ ես իրենց դիմել եմ, գիտեք ինչ հարցով, իրենք մինչև 45 տարեկան են, արդյոք իրենք ստացել են Գարդասիլ 4 եւ աղջիկ երեխաներ ունեն։ Այո, իրենք չեն ստացել Գարդասիլ 4 եւ Գարդասիլ 4 նաեւ չեն ստացել, շուրջ 22000 բուժաշխատող ունենք, դեռ 10000-ին են, հա, այսքան աշխատում են, 10000 հոգու են կարողացել պատվաստել, բայց եթե բուժաշխատողները կողմ են
Ինչու իրենք չեն ստացել, ինչու իրենց երեխաները չեն ստացել, եթե իրենք ստանային, 40,000-ը մենք կանցնենք պատվաստումների։ Հիմա, ոչ, ես կարծում եմ, որ ես պետք է դիմեմ պաշտոնական կողմը պահելով, ես անպայման դիմելու եմ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով, հաստատքները պատրաստվում են, և յուրաքանչյուր պաշտոնյա, հա, պես յուրաքանչյուր քաղաքացի, բայց առավել եւս պաշտոնյա պետք է հասկանա, որ օրենքը բոլորի համար է եւ իրենց բոլոր արտահայտությունները պատասխան են պահանջելու։ Եվ ամփոփենք արդեն տվյալ պարագայում նաեւ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի մի հայտարարությունն էլ այլի շատ ահավոր զարմանք ու ապշանք առաջացնում մարդու մոտ, վերջերս անց ուղիղ եթերի ժամանակ նաև այդ ամենը կա YouTube-ում, կարող են ցանկացած քաղաքացիներն այլ, որտեղ ինքը խրախուսում եւ համաձայնվում է այնպիսի մի երևույթի հետ, որ Հայաստանը, ավելի շուտ Հայաստանում գործող բուժհաստատությունները կարող են եւ պետք է լինեն օտարերկրյա միջազգային դեղագործական բժշկական սարքավորումներ արտադրող գործընկերությունների համար, դոնոր լինելով, այսինքն պատկերացնենք մի երևույթ, չստուգված, չփորձարկված դեղորայքը ներմուծենք Հայաստանում, Հայաստանի բուժհաստատությունները դոնոր հանդիսանան եւ դա ի վերջո ում վրա են օգտագործելու, փորձարկելու միանշանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ցավոք սրտի դեր քաղաքացիություն չստանացած մեր երեխաների։ Հիմա եթե մենք արդեն ամփոփենք, դուք սպասում եք ազգային ժողովի քննարկումների պատասխաններին, որից հետո արդեն պատկան մարմիններին առանձին այլ դիմումներով կներկայացնեք իրավիճակը եւ ինչպիսին է լինելու։ Նաեւ կարծում եմ այդ ամենը ճիշտ է սпасել եւ ես վստահ եմ, որ բանախոսը Մարինա Խաչատրյանը համամիտ կլինի, որ պետք է այս հարցի շուրջ բոլոր մտահոգ մարդկանցով համատեղ միասին, երևի արդեն Հայաստանում ավանդույթ դարձած ճանապարհով պայքարել, ինչ որ մի փողոս կամ առողջապահության նախարարության մուտքը փակենք եւ ի վերջապես ստանանք մեր հարցերի պատասխանը կամ որևիցե արդյունքի հասնել, դրան պատրաստ ենք իսկապես, որտեղ ժամանակը կար։ Ժամանակը կար, եւ մենք գիտակցում ենք, որ մյուս կողմը չի վարանելու, նա ունի սեղմ ժամկետներ, որոնք պետք է ռեալիզացնի այդ ամենը։ Ես այսպես ասեմ, իմ մտածումը գուցե մի փոքր այլ է։ Ես գտնում եմ, որ այս ամենի դեմ պետք է պայքարել իրավական հարթության վրա եւ ընդգրկելով նաեւ այս գրանտ տվող, հա, դրամաշնոր տվող կազմակերպություններին, որովհետև առողջապահության նախարարությունը փաստացի խափել է նաև իրեն դրամաշնոր տվող կազմակերպությանը։ Ինչ է արել դրամաշնորում եւ նաեւ առողջապահության նախարարության ինձ ուղարկած պատասխան հստակ նշված է, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իրենց այս Gardasil-ը տվել է, որպեսզի կատարվի նիստ 14 տարեկան երեխաների ընդհանրապես 1 տարիքային խմբին, եւ այն ժամանակ մեր առողջապահության նախարարությունը ընտրել էր 13 տարեկաններ։ Այսինքն այն Gardasil-ը, որը որ ստացել էին, միայն պետք է արվեր 13 տարեկաններին, անվճար։ Մնացածին խնդրեմ, ով ուզում է վճարի, կա ստանա։ Բայց ինչ են արել, հրամանով ընդլայնել են այդ շեմը, փաստացիորեն խախտելով նաեւ դրամաշնորի պայմանները եւ իրենց պարտավորությունները։ Եվ միևնույնն է, էլի չեն կարողանում դրամաշնորի պահանջներն անել։ Հիմա եթե այդ մարդկանց, այսպես ասենք, հա, հետազոտությունը պատվիրողներին անհրաժեշտ էր 13 տարեկանների տվյալները, անհրաժեշտ էին այդ տվյալները, ուրեմն ստացվում է, որ խափելու են։ Եվ ես գտնում եմ, որ դրամաշնոր, իրենք պետք է դրամաշնորը հետ պահանջեն, որովհետև փաստացիորեն չի կատարվել այն, ինչ որ գրված է դրամաշնորում։ Ես այստեղ նաև ոչ միայն ես, մենք ընդգրկելու ենք նաև ԱՄՆ FDA-ին, ԱՄՆ CDC-ին, մեր սփյուռքի բոլոր հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, սա հայ ազգի գոյության կռիվն է։ Ինչ շատ լավ արտահայտություն ասացին վերջերս, ասացին սա տեսակի կռիվ է։ Եվ ես համաձայն եմ դրա հետ։ Լավ, շնորհակալություն եմ հայտնում ձեր նոյան տապանուն հյուրընկալելու համար, հետևենք զարգացումներին, հետևենք այն պատասխաններին, որոնք դուք կստանաք եւ այն գործողությունները, որոնք դուք կորոշեք իրականացնել, մեզ տեղյակ պահեք։ Մենք էլ կփորձենք երկրորդ կողմին հրավիրել առողջ բանավեճին, կփորձենք նաեւ դա կազմակերպել, այնպես որ սպասում ենք արդեն նոր իմ տեղեկատվություն ձեզանից, որի համար կհավաքվենք նորից այստեղ մեզ դիտողներին, տեղյակ կպայինք ինչ է կատարվում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, շնորհակալություն մեզ դիտելու համար, շնորհակալություն մեր հրավերով։ Շնորհակալություն ձեզ։